Հայաստանի իրավապահները դիմելու են Միացյալ Նահանգներին դոգմա կանոնով հայտնի Վարդան Ղուկասյանին արտահանձնելու խնդրանքով։ Հաղորդվում է, որ ոստիկանությունը միջազգային հետախուզում է հայտարարել իր հայուհախառն եթերներով հայտնի Ղուկասյանի նկատմամբ։ Նա նաև Հայաստանում բացված հանրային ձայն կուսակցության նախագահն է։ Քնչական կոմիտեն ոստիկանության նախկին աշխատակցին մեղադրում է շորթման, դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքի, տարբեր մարդկանց նկատմամբ բռնություն գործադրելու հրապարակային կոչերի համար։ Ղուկասյանը 3 ուղիղ եթերում արդեն հերքել է մեղադրանքը։ Հերինակության հետ խաղում են, ոնց ուզում են, ոնց կարում են։ Էլ այնտեղ շորթումով, ձիվայով, տեկանարզականցանով եւ այլն։ Հիմա ամբողջ եւ ձիվա եւ տեկանարզականցան հիմքում դրված է ռուսական երկու հեռախոսահամար, որոնք նորից եմ ասում, իմ ձեռքի տակ չեն, իմը չեն, իմ հետ կապ չունեն։ Այդ հեռախոսահամարներով դրել են ու ամբողջ հանրությանը մեղմացած ապակողնորոշում են։ Իրավապահները հայտարարում են, որ հանրային ձայն կուսակցության նախագահը գործարար Տիգրան Արզականցյանից 110,000 դոլար է պահանջել, հակառակ դեպքում սպառնացել, որ նրա եւ նրա կնոջ վերաբերյալ իր հաղորդաշարով կհրապարակի նրանց համբավն արատավորող տեղեկություններ։ Արզականցյանը գումարը չի տվել, փոխարենը դիմել է իրավապահներին։ Ըստ քնչականի, Ղուկասյանը նաև Երևանյան գիշերային ակումբներից մեկի ներկայացուցիչ է պահանջել 60,000-ից 100,000 դոլար ակումբի մասին հրապարակումները դադարեցնելու դիմաց, բայց սա ամենը չէ։ Քրեական գործերով են անցնում նաև Ղուկասյանի կուսակիցներն ու մտերիմները, որոնք եւս գումար շորթելու համար են մեղադրվում։ Ընդհանրապես, տարբեր հանրային գործիչների մասին ոչ նորմատիվ բառապաշարով տեղեկություններ հրապարակելը Վարդան Ղուկասյանի ոչն է, նա արդեն մի քանի տարի է հենց նման ուղիղ եթերներով բազմահազարանոց լսարան է հավաքել։ Երբեմն նրա սոցցանցերի էջերը բողոքներից հետո փակվում են, բայց նա շարունակում է նորերը բացել։ Դատարան Ղուկասյանին կալանավորելու որոշում է կայացրել, ըստ քնչականի դիմելու են Ինտերպոլին, որ նրան Միացյալ Նահանգներից Հայաստան տեղափոխեն։ Ղուկասյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանն ընդգծում է, արդարադատության շահը պահանջում է օբյեկտիվ քննություն։ Ընդհանրապես բարձրացում չկա քնչական եւ պաշտպանական կողմի միջև եւ արձանագրում եմ ակնհայտ խախտումներ։ Մինչ փաստաբանը հերքում է, թե իր պաշտպանյալը Արզականցյանից գումար է պահանջել, իրավապահները երկուսի նամակագրությունն են հրապարակել, որտեղ գումարի պահանջի մասին խոսակցություն կա։ Ղուկասյանն արդեն հայտարարել է, որ այդ հեռախոսահամարներն իրենը չեն, ասում է փաստաբանը։ Ավելին, Ղուկասյանը քնիչների փոխարեն հենց ինքն է պարզել այդ հեռախոսահամարների տերերին։ Ավելին, գրագրությունը եղել է 2023 թվականի կարծես փետրվար ամսին, ընդհանրապես մեկ հարցանի խնդիրը, որպեսզի կարողանա ճշտ 2023 թվականի փետրվարին այդ գրագրությունը որ երկրից է կատարվել, գրագրությունները։ Նաև հեռախոսահամարների աղբյուրը ճշտ էր։ Ոստիկանություն դիմաց Տիգրան Արզականցյանի հետ կապ հաստատել մեզ չի հաջողվել։ Ավելի վաղ նա հաստատել էր, որ շանտաժի է ենթարկվել Ղուկասյանի կողմից։ Մինչ Վարդան Ղուկասյանը պնդում է, որ հանցանք չի գործել, քնչականն ու Արզականցյանը հակառակի մասին են խոսում, մեդիա ոլորտի մասնագետները այլ խնդիր են բարձրացնում։ Ինչպես ստացվեց, որ ծայրահեղ անպարկեշտ բառապաշարով խոսող ու ուղիղ եթերում անընդհատ հայհոյող մարդը 100,000-ավոր հետևորդներ ձեռք բերել։ Մարդը կարողանում է լինել համոզիչ, մարդը կարողանում է իր լսարանին տալ այն, ինչ որ կապում է նրան լսարանին հետ, այսինքն մարդը տալիս է նորություն, մարդը տալիս է կարծիք, մարդը տալիս է լուծում, օգտակարություն, այսինքն Ռոբին Հուդական բան կա, չէ՞, ասենք այս հարցը լուծեմ, այն հարցը։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեդիայի եմ կայքի խմբագիր Գեգամ Վարդանյանի խոսքով, Ղուկասյանը լծրել է այն բացը, որը ստեղծվել է մեդիայի նկատմամբ հանրության վստահության պակասի պատճառով։ Կառավարության հաղորդակցության ճգնաժամ էր եւ է, եւ մարդը այդ բացը լսել եւ ասենք այն պատ որ ասում են ապատայակատվությունը տարածվում, սուտ է տարածվում, այդ հենց իզուր տեղը չի տարածվում։ Բոլոր այն դեպքերում, երբ որ կառավարությունը, իշխանությունը, տեղական իշխանությունը զախողում է հաղորդակցությունը, այդ ծախողված հաղորդակցությունը նպաստում է ուղիղ ձևով ապատայակատվության տարածմանը։ Այս ճգնաժամային պայմաններում է Ղուկասյանը կարողացել հավաքել իր լսարանը, եւ խնդիրը հենց այդ բացասական ազդեցությունն է, ասում է Վարդանյանը, որի չեզոքացման ուղղությամբ պետք է աշխատի իշխանությունը։ Չգիտեմ, կարող են կոչել բլոգեր, կարող են կոչել վլոգեր, կարող են ասենք ազդեցիկ մարդ ինֆլուենսեր, բայց ինչպես է ըստ անխավարկացի կամ վարկացի այդ իր լսարանը օգտագործել ոչ թե հասարակությանը ինֆորմացիա տալու, կարծիքներ տալ եւ օգնելու, ինչպես ասում եմ, այդ երեք այլ մոլորեցնելու եւ որոշակի մարդկանց մասին ոչ այդքան ճիշտ եւ ոչ միջի վերջ ճշտված լուրեր տարածելու կամ վնասելու կամ շանտաժանելու գումար աշխատելու։ Գուցե լրագրողներն ու լրատվամիջոցները բավարար չափով ուժեղ չէին, որ դատարկ այդ տեղը լծվեց, կրթական համակարգը բավարար չափով ուժեղ չէր, որ մարդիկ չհավատային ապատեղեկատվությանը, իշխանությունների հաղորդակցությունը բավարար չափով ուժեղ չէր այդ ստերը չտարածելու համար, եւ թիրախավորված մարդիկ բավականաչափ քաչ չէին դիմակայելու, ասում են մեդիա մասնագետն ու ընդգծում, նման բովանդակությամբ մեդիա արտադրանքից ազատվելու համար լրատվամիջոցներն ավելի վստահելի պետք է դառնան, անելիք ունի նաև կրթական համակարգը։